Ապրիլի 3-ին ոստիկանության կոտայքի բաժնում մի քաղաքացու ծաղազանգ է ստացվել, որ Աբովյան քաղաքի բակերից մեկում կոտրել են նրա Opel Magnish-ի մեքենայի դռանապակին սրահից փող գողացել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ հիշալ քաղաքացուց բացի նաև այլ տուժողներ կան, մեքենաների տերերը բաժին հրավիրվեցին։ Նույն եղանակով մեկի Mercedes-ից 240 000 դրամ և 10 000 ռուբլի են գողացել, մյուսի VAZ 2101-ի սրահից զայնարկիչ։ Համալիր որոնողական աշխատանքների արդյունքում պարզվել է, որ գողությունները կատարել Աբովյանի բնակիչ Նարեկ Փարսադանյանը։ Նույն օրը Փարսադանյանը բերման է ենթարկվել ոստիկանության կոտայքի բաժին, հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։